Սա դե ես զարմանում եմ, ոչ մի պատասխան չեն տալի, իշխանություն եք, արտաքին գործերի աշխատողներ եք, նախարար եք։ Ես գիտեմ այդ տարածքը էլեկտրիկ եմ աշխատել, ամբողջ այդ Բադրանը, այդ ամեն տեղ գյուղերը մտել դուրս եմ եկել, 45 տարի։ Այդքան բնակչություն չկա, մի անգամ միջազգային արենայում, ՄԱԿ-ում, Եվրոպայում Նիկոլ Փաշինյան, Միրզոյան, ասեք, հարգելի եվրոպացիներ, սուտ ա խոսում էս մարդը, վախենում եք, որ չասեք սուտ ա խոսում, որ ուզի կռիվ անելու, կռիվ անելու, հա, ասեք սուտ ա խոսում, Եվրոպայից, ֆրանսիացի, անգլիացի, ես իմ մուսուլմանական երկրներից ներկայացուցիչ էլի, ստուգեն այդ բնակավայրերը Երևանում ա։ Ասենք Հարավիս ա, Աղուդի ա եւ այլ եւ այլ։ Մի տեսնենք, այդքան բնակչություն ապրել ա այստեղ։ Դե գլխից ճիշտ թիվը ասեմ, հայ տարում ա տարբեր տեղեր, հələ 50 քանի մուսուլմանական երկիր է ստորագրել, որ ճիշտ ա ինքը։ Բայց էր արած գործն ինչը։ Լռության մատնելով, ինչ եք հասնելու։ Եվրոպային դիմեք, Ամերիկային դիմեք, ասեք, եկեք ստուգենք, այս մարդ սուտ ասում, շարով է տալիս մեզ։ Խի չեք պատասխանում։